Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Բոլորին։ Մենք լավ ենք ու ինչպես միշտ ցանկանում ենք, որ դուք էլ լավ լինեք։ Դե ինչ, առավոտ բայլուսով ելել ենք, մի բաժակ սուրճ ենք խմել ու ուղևորվում ենք մեր մոտի Կախուղը, մեր մոտի խանութը։ Մի փոքրիկ առևտուր անենք, իրականում ուզում եմ այսօր լամաջո սարքեմ ու դրա իսկ պատճառով միս ա պետք գնել, որտեղ մեր գնած միսը վերջացել ա։ Մսակեր ենք, հա, պարզվում ա։ Ով, ես թե Ես։ Բոլորս։ Հիմա գնանք միս, մի քանի մանր մունր բաներ կա գնենք, գանք լամաջոնի խմոր սարքենք ու եթե ստացվեց, Սամոյին ու Էլենչոյին միացնում ենք մեր խմբին ու պատրաստում ենք լամաջո։ Հուսով եմ տեղ չունեն գնալու։ Երեկ ասել եմ, որ պետքա պատրաստենք։ Հիմա այն որ ասում եմ, հուսանք իրանք պլաներ չեն գծեն նոր։ Դե տենց հիմա հասնենք խանութ, մի փոքրիկ արագ գնում անենք ու գնանք տուն։ Էս ինչքան շատ են ժողովուրդը այսօր, լիքն են սաղ այդ կայանատեղին, որտեղ որ ինքը շատ մեծ է կայանատեղին իհարկե, բայց այս կողմերը ընդհանրապես կանգնում ենք, երբ որ շատ են մարդիկ լինում, այսօր շատ-շատ է։ Դա, այս կողմը կանգնանք, սայլակը վերցնենք, գնանք արագ-արագ մի երկու բանա վերցնենք ու դուրս գանք։ Որ կողմից ես վերցնում, ալի սայլակ, այն կողմից, դեմից կլինի իմ դեմը, բայց չէ։ Ինչ-որ բան ա նայում ավտոյի վրա։ Բան ա եղել։ Գնացինք։ Տիտիկներ ինչ լավ ծլվլում են։ Ճեպ, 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 ճեպ։ Հա, լավ ա երկարաթև հագա ես։ Չէ, տաք ա։ Նայեցի քեզ, մեկ ասի կարճաթև հագնեմ։ Քո համար ա տաք, իմ համար ցուրտ ա։ Ես մինչև հիմա իմ գործի տեղը թեջ եմ միացնում, գիտես, չէ՞։ Փոքրիկ թեջ ունեմ, հա, միացնում եմ։ Ինձ վերջը դրա համար գործից հանելու են։ Ասելու են խանութին վնաս տալու համար քեզ գործից հանում ենք։ Վсё, գնացինք, սայլակը վերցնենք, մտնենք։ Դու էլի ակնոցդ չես անում։ Չէ։ Արևա կախուղում։ Աչքերս ցավում են։ Ծաղիկներ։ Տես մի հատ ծաղիկները նկարենք, ինչպես տրադիցիան է մեզ թելադրում։ Թորոմած են։ Էսի Արմենի սիրած ծաղիկներն ա։ Հոտ ա գալի, չի սիրում է ծաղիկների հոտը։ Տեսաք ոնց նայեց։ Գնացինք, լավ ժողովուրդ։ Գնանք, տեսնենք, վարունգ արի վերցնենք, էլի մի երկու հատ։ Չէ, վարունգ, հեսա։ Օ, էս ինչ վատն են, չէ։ Վատը չեն, պրոստը կանաչը է։ Նայես։ Էն կողմն էլ կան պամիդորներ։ Արի ստեղից վարունգը վերցնենք։ Էնի կաբաշկա է։ Արի ստե։ Ահա։ Բայց եսի միշտ չի։ Մենք ընդհանրապես այս խանութներից չենք սիրում բանջարեղեն առնել, բայց դե ոչինչ, ինչ անենք։ Լավը չեն։ Ոնց որ պինդ ա էսի, հələ, դու ձեռ տուր, բայց ոնց որ լավ ա։ Երկու հատ, շատ չէ։ Էս էլ ա լավ։ Հա, հաստատ։ Էսի ա պինդ, նայ, էս ա։ Այս։ Դե ծերը մեկ հատ էս թենեց, էս հա, չէ, լավը չէր, ճիշտ ես։ Էսի ոչինչ։ Հա, դե թիվ եկա։ Պապ։ Չփնջես, օպ, պարա։ Սոխը համեմ ա մեզ պետք։ Երեք հատ վերց, էլի։ Հա։ Տանջվենք, Արմենը կանաչին ա դնում։ Ես վարունգը տանջանքով դնեմ։ Մի հատ է պետրուշկա վերց էլի ար։ Այս խուճուճիկից։ Համեմ։ Հա։ Մի հատ էլ այս խուճուճիկ պետրուշկայից վերցնենք։ Ահա։ Ну, в принципе, նույն գինն է, էս էլ դիր հետը թո էթա։ 99 սանտիմ է։ Հա, բայց Նույն տուշն է։ Կարող ասի։ Չէ, նույն տուշն է, նույն բանի վրա ես խփում։ Կարաս արխային խառնած դնես, եթե նույն գինն է։ Գնանք են կողմ։ Իհարկե ոչ ամեն բանջարեղեն, բայց կանաչին կարաս, այնտեղ պրոստը գրում է ոնց որ 3 հատ բան իրար հետ է տալիս, միանգամից կարաս։ Ստեղից բան պետք չի մեզ։ Քյուրի պետք չի մեզ։ Ռոզմարին պետք չի մեզ։ Սոխ ունենք։ Կարմիր բիբար երևի բանի համար, լամաջունի համար պետք է գա, գիտես, երկու հատ վերցնենք, որ աղամ գցեմ հետը։ Ահա, երկու հատ։ Շատ պետք չի։ Աջիկա է։ Աջիկա ես ուզում։ Հա, լամաջուն։ Հա, էսա։ Էսա, սխտոր ա մեզ, գիտես, պետք տան սխտորը քիչ ա։ Բեր, այսենց մի հատ վերցնենք, լավ, մի հատ հերիք ա մեզ։ Մի հատ, հա։ Հա, մի հատիկ ա, բայց հերիք ա։ Ինչ եմ անում շատ սխտոր, մենակ սխմենք տենանք փուչ չլինի մեջը։ Ահա, վсё։ Սխտորը պետք է շատ է։ Չէ, հերիք ա։ Էդի ահագին ա, ու սխտոր չենք ուտելու։ Հա, բադրջանը լավ էժան ա, 1.99, հա։ Կարելի ա ժարիտ անել, ժարիտ բադրջան, բեր մի քանի հատ վերցնենք, լավ։ Հենը։ Լավն են երևում, վատը չեն։ Լավ բադրջան ա։ Ահա։ Փուչուր են տոպրակները։ Հա, սպասի։ Մի հատ էլ ու վերջ։ Սպասի, այս է լավ երևում։ Ահա։ Վсё, հերիք ա։ Էսի պիտի շնես։ Հա, ճիշտ ա, բիբարն է պիտի օլա, մենք ես լրիվ մոռացել էի, որ մենք Grand Prix-ում չենք։ Արի։ Լավ հիշացիր, հա։ Վայ, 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 Grand Prix-ում չենք կշռում, ստեղ ենք կշռում։ Ստե պամիդոր էլ կա կակրաս։ Էսի եղավ։ Էսի քեզ, էսի ինձ։ Չէ, կապած տեղը չի կարելի կպցնել։ Հետո ոնց է ինքը ճտցնելու։ Յա։ Ես կարամ բացեմ, նորից լցնեմ։ Բացի լցրու։ Ինչ ասեմ։ Լավ, հետո Չէ, կապած տեղը չես կարա, Արմեն, հետո կասի աշխատողը չի կարա բան անի կոդը։ Չի կարելի։ Ուզում ես ներվայնացնես կասի աշխատողին։ Ուրեմն կբացեմ կլցնեմ։ Օմոտ քեզ, վայ, վայ, վայ։ Հա, նայեք, բառացածություն ենք, թե չէ, Գնա, հա, բայց ոնց որ թե դատարկ ա սաղ։ Դե, բա ինչ ես ուզում։ Անենց օր ենք եկել։ Մեր մի հատ սրանից վերցնենք, երեխեքը կարող են նախաճաշ անեն։ Իսկ համար։ Իսկ քո համար կմտածենք հələ։ Սրանք են, սրանք համով են։ Չէ, են շոկոլադով է, չի։ Մի հատ սրանից վերցնենք։ Էս էլ է, հա։ Ինչ է այսի, հա, այն քո չամիչով, բայց չոր ան, հին է այսի։ Այսի հին է։ Էսի կարանք վերցնենք, նա ինչ լավ փափուկ է։ Էսի մի անգամվա, գիտեմ, հա, գիտեմ, մի անգամվա։ Կարտոշկա։ Արի կարտոշկա վերցնենք։ Լավն է, էսի։ Հա, վատը չի։ Վատ կարտոշկա չի։ Այդ սլաց է։ Հա։ Սրանք չնայած արդեն սաղը հինգ, արի գնանք այն կողմը նայենք, էլի կարտոշկա։ Հա, լավ։ Չէ, լավը չի, հա, вообще լավ։ No, հələ ընդ նայ։ Սաղ սևեր ա մեջը։ Կամ էլ այն հետևին էլ սպասի։ Այն ցանցառի պես ամենատակինը։ Ուй, Հələ էսի նայ, տես լավն է, ոնց որ լավն է։ Չէ՞։ Հա։ Լավն էր։ Ահա, ստեղ տենանք, հա, ունենք, մեր խանութից առել եմ այն օրը սոխ։ Ստեղից էլ ոնց որ թե բան պետք չի մեզ։ Լիմոն կարելի էր, բայց հեչ լավը չեն է։ Չէ, լավը չի։ Հատով չկա լիմոն, հələ այն կողմ է թանկ նայենք։ Բանան չենք ուզում։ Չէ, ստե չենք ուզում, այն կողման։ Չէ, արի, արի, արի։ Պոպկոռնը։ Բայց չգիտեմ երեխեքը կուզեն թե չէ, այստեղ լիմոն կա։ Դատարկ է խանութը։ Հեսա։ Մի հատ լիմոն վերցնեմ։ Ինչ անդուր լիմոններ են։ Անշուք, գեշ։ Բառից բուն իմաստով գեշ։ Անո։ Légumes. Oui. Ո, սրանք լեգյումի մեջ չեն դրել, fruit-ի մեջ, հա։ Okay, լավ։ Մեր մոտ լեգյումի մեջ է, գիտես, չէ՞։ Լիմոնը։ Հոպ։ Չկա, ոչ ընդեղ կա, ոչ ընդեղ կա։ Տարօրինակ է։ Նայ, էսի մրգերն է, ճիշտ է։ Չկա։ Չկա։ Ահա։ Լեգյումի մեջ։ Բա, նայեցի։ Չկա։ Կարող է էլի չկա։ Բանը չկա։ Չկա։ Ah, merci. Ասում է հատով է, բայց ո՞նց է հատով։ Լիմոնը հատով չեն ծախում։ Տանջում ենք այդ մարդը հետևի, ասում է հատով է լիմոնը, բայց էսի խաբեց մեզի ցրեց, Արմեն։ Լիմոնը հատով չեն ծախում։ Այսքան ժամանակ ես չեմ տեսել, որ լիմոնը հատով վաճառեն։ Ելակ, ելակ, ելակ։ Ելակ։ Հոտը լավն է։ Բա սրանք։ Սրանք լավ։ Սրա հոտը լավն է։ Դե լավ, մի հատ սրբուչուրիկ ելակ վերցնենք։ Արի են եմիշները տենանք, էլի Սամոն եմիշ է սիրում։ Եմոյ է սիրում Սամոն։ Չէ։ Մեր մոտ ավելի էժան է, մեր մոտ կիլոն 99 սանտիմ է։ No։ Չէ, պստիկ բան է, 3,99։ Մեր խանութում ավելի լավն է ու ավելի էժան։ Հենա մեր խանութից կվերցնեմ։ Մի խացի, գնացինք, լավ, գնանք, արի կակրաս մսի բաժնին մոտիկ ենք։ Գնանք մսի բաժին։ Պանիրներն ա։ Հոպ, հոպ։ Պանիրի տեսականի։ Ես ընդհանրապես պանիրի սիրահար չեմ։ Դրա համար չեմ էլ կանգնում։ Տեսնենք միս կա։ Միս վերցնենք։ Սրանք ստե ավելի էժան ա, մեր մոտ 3 եվրո են այս պանիրները։ Բաներ կա մեր մոտ ա էժան, բաներ կա ստեղ ա էժան։ Ինձ խոզի միս էլ ա պետք, մենակ։ Այն անգամ ես լավ սալ էինք առել խոզի, բայց չկա էլ ոնց որ թե, հա։ Լավ չի։ Սենց երևի կվերցնեմ մի հատ։ Էդի խոզի միսն ա, ուրիշ չկա։ Խոզի միս։ Չէ, ինի լավ ա աղալու համար։ Իսկ տավարիկները ուր են։ Հեսա, հա։ Չէ, սի խոզ ա։ Չկա, միս չկա համարյա։ Չէ, էսի ուրիշ մսեր ա։ Սրանք ափսոս է առնես աղաս։ Սրանք աղալու միշտ չի։ Չկա ուրիշ տեղ, էլ այն կողմ արի նայենք։ Ստեղ նայենք։ Ինձի աղալու համար ա պետք, բայց նորմալ բան չկա։ Չկա։ Լավ չի։ Բայց մի բան պետք է վերցնեմ։ Այնտեղ վերցնենք։ Հավի կրսկամիս կարելի է վերցնել։ Երեխեքին նագետս պատրաստել։ Ուй, մամա ջան, էս ինչ։ Ասա մի հատ վերցրու էլի, Սերինե ջան։ Ահա։ Հավի կրսկամիս։ Չէ, էսի հալալ ա, չեմ ուզում։ Սի։ Ոայ։ Էս էլ ա, լավ ա գինը, էժան էր, թանկ չի։ Հիմա հիշենք որտեղից վերցրինք մենք, էսի ա, հեսա, հեսա, կորդոն բլու, բաբա, փուլեյով ա կորդոն բլու։ Ահա, էս էլ եղավ։ Всё։ Ինչքան ա գինը սրա։ Չգիտեմ, հա, էն ա, 14,99։ 10 հատ։ Հա։ Всё, ստեղից գնացինք, գնանք մի քանի հատ է երշիկ վերցնենք, փիսիկի կեր ու դուրս գանք արդեն։ Ստեից նուգետներ, բաներ։ Չէ, նուգետի համար էն ա, հավի դոշ եմ վերցրել, որ ես սարքեմ, բայց չիպս ա մեզ պետք, չիպս վերցնենք, ես կսարքեմ արդեն։ Հա, ստեղ։ Հա, հա, նույնը չի։ Նույնն է, չէ՞, Արմ։ Հա, նույնն է։ Գնացինք, Արմ, ստեղից։ Գնանք չիպս վերցնենք հավի համար, փիսիկներին մի երկու հատիկ կեր վերցնենք։ Դրանք էլ վերցնենք ու գնանք, որ արագ-արագ պատրաստեմ, թե չէ որ օրը անցնում ա, էլ հավես չես ունենում պատրաստել։ 9:30։ Չգիտեմ, բայց ձու էլ ա մեզ պետք, բայց Հա, սրանք բիո են։ Հա։ Էս ինչ ա, բա։ Պլեներ։ 3,95։ Վերցնենք մի հատ, երևի մի բան որ սարքելու, չէ, համարյա չունենք ձու։ Ձուն վերջացել ա, երեկ Սամոն ու Էլենը փենքեյք էինք սարքել։ Հաստատ էլ համարյա ձու չի մնացել, ես պամիդորով ձվածեղ էի արել։ Այդպես։ Դե մի հատ վերցնենք, այդ խոզի մսի գրիլի վրա կանենք, երեխեքը կուտեն, հա։ Հա, կծում։ Նատել ես։ Օ, բա էսի, խառնած ա։ Դե էսի եկալ, ոչինչ, որ խառնած է, ինձ թվում ա տենց ուժեղ համը չի գա։ Մեկ ա իրանք ուտում են։ Իրանք ուտում են։ Ես չեմ ուտում մերգեզ, դու էլ չես ուտում, չէ՞, տենց մերգեզ։ 1051, բա։ Ուտում ա, բայց այդպես չի ուտում։ Հա, մեկը։ Հա, բե մի հատ վերցնենք երևի, չէ՞։ Սա սամոն ա։ Պանիրով չի, չէ՞։ Չէ, ձուկը պանիրով չի լինի։ Վերջ, լավ, գնանք իմ ասածը վերցնենք ու դուրս գանք։ Խովետ։ Չէ, խովետ պետք չի։ Մամեր, հա։ Ի դեպ, գրել էիք ծովամթերքի բաղադրատոմսեր էի գրել, ասել էին ութ-ոտնուկը ոնց ա պետք ուտել։ Նենց որ լիքը լավ բաղադրատոմսեր եք գրել, այսինքն պատրաստման եղանակը, անպայման մի օր սենց ծովամթերքներով համով մի բան կսարքենք, սոուսներով, ու երևի թե երբ որ արձակուրդ լինենք այդ վաղ, որ սենց հավեսով սարքենք ուտենք, չէ՞։ Թե չէ հիմա խառն ենք, հիմա վռազ-վռազ հանգստանում ենք, գնում ենք գործի։ Չենք էլ հասցնում հանգստանալ, գործի գնալու օրն ա լինում։ Կարող է բան վերցնենք, յոգուրտ։ Ահա, մենք եկանք մեր մշտական յոգուրտիկի բաժինը։ Յոգուրտ վերցնենք Արմենին։ Հա, բայց սոկ չեմ ուզում։ Կարագ եմ մի հատ ուզում, մի հատ ունենք, մի հատ էլ կարագ վերցնենք։ Դու յոգուրտդ քո վերցրու ու գնանք։ Սի հետաքրքիր մուս է, գիտեք, չէ՞։ Ես սենց մուսեր սիրում եմ, սպիտակ շոկոլադ ու սև շոկոլադ։ Կարող է համով լինի։ Երեկ սենց վերցնեմ երկու հատ, երեխեքն էլ կարող է ուտեն։ Մուսերը вообще համով են, ես սիրում եմ մուսեր։ Այս էլ երկու հատ պլյուս մեկ անվճար է գալիս, երևի սենց էլ վերցնենք։ Արմենը, ար մի հատ կգաս։ Սրանք տանք Արմենին, երեք հատ է սենց վերցնեմ, համ էլ երրորդը անվճար, արի մի հատ։ Սպասի, ինտեղը կա, երկու հատ վերցնես, երրորդը անվճար է։ Վերցնեմ ու էթանք այս սրանք։ Ահա։ Այս սրանք համով են, այս մուսերը։ Մի հատ է վերցնեմ ու գնացինք։ Ահա, всё։ Դու վերցիր քո յոգուրտը, չես վերցրել։ Չէ։ Հա? Չէ։ Չկա։ Ինչպես միշտ քեզ դժվար է յոգուրտ ընտրելը։ Արմենի յոգուրտ ընտրելը էդ մի մեծ պատմություն է։ Չէ, Արմեն։ Քո յոգուրտ ընտրելը։ Հա, մի հատ էլ ունենք, պետք է։ Մեկը տորտ որ բան սարքում եմ, կարագ չեմ օգտագործում։ Ո՞վ գաթա սարքեմ։ Հա, արի բան վերցնենք, ուրեմն մածուն։ Չունենք մածուն։ Երեկ երկու հատ էլ ուրեմն կարագ վերցնեմ, գաթա կսարքեմ ուրեմն։ Այդպես մի շաբաթ գաթա կուտես։ Շատ լավ բաղադրատոմս է ի դեպ, գաթայի։ Մի շաբաթից ավել։ Ինչքան է մի հատ մեծը։ 5,55, փոքրը նույնն է գալի։ Նույնն է։ Իբր ինչ են արել, որ։ Իբր ուզում են ասեն մեծը վերցրու, բայց նույնն է գալի։ Դե, մի հատ է յոգուրտ վերցնենք, այսինքն քեզ։ Չկա։ Էս են, սրանք էլ են համով, էս, սրանք չես սիրում։ Մարակույը համով է։ Գիտեք ինչ դժվար որոշում է յոգուրտ վերցնել Արմենի մոտ։ Ես ընդհանրապես առևտուր արագ եմ անում, ես չեմ կարող երկար կանգնեմ, մտածեմ, վերցրեցի, դրեցի, եթե ինձ պետք է։ Գիտեք։ Այսօր հեշտ պրծանք։ Ես ուզում էի տնայ դու քանի րոպե ես յոգուրտ ընտրելու։ Հետո դու կտաս։ Իսկի, կնոջը տենց երկար չես ընտրել, տնաշեն։ Յոգուրտը կարևոր է։ Յոգուրտը կարևոր է։ Կինգովա որ։ Okay, արի բանն էլ վերցնենք։ Դու ասա, օ, էսի համով կլինի։ Միրցիով։ Բայց արդեն վերցրել եմ, լավ, հերիք ալ այդքան ուտենք։ Կմնաք փչանաք, թափենք, եթե ես մեզ լավ գիտեմ։ Կա։ Հա, այս է։ Փոքրը չկա ավելի, Արմ։ Քիչ վերցրու էլի, հենա, որտեվ դու չես ուտում հիմա մածուն, մնում է ժամկետն անցնում է, թափում ենք էթում է։ Ֆշշացրեց երեխու վրա։ Է, լացում է, ինչ անի։ Մի երկու հատ էլ երշիկ, մերշիկ վերցնենք։ Երշիկի տեղը ընդ է։ Հա, պանիր երեկ մեր խանութից առել եմ, ձմերուկ երեկ մեր խանութից առել եմ, երեկ չառաջորն էլ էի առել ձմերուկ, Արմենը շատ հավանեց, հիմա երեկ էլ եմ առել։ Անցանք երշիկ։ Հա, ոնց որ գիտես, թափով եկանք։ Հիմա այսօրվա ձմերուկը տեսնեմ կհավանի, թե չէ։ Միշտ ձմերուկին անուն ա դնում մեր խանութից առած, բայց էս վերջի առածը հավանել ա, չէ, նախավերջի։ Սոկերա։ Էն նստայ։ Էդ հանգտուն հələ կտրենք կոֆե խմենք, հա։ Էդ հանգտուն կտրենք, կարծիքդ ասես։ Էս էլ չի էն իսը, ձմերուկի։ Երեկվա ձմերուկի։ Եսիկները գողացի տարել են։ Յա։ Հա, խառնել էինք, բաժինը խառնել էինք։ Всё, գցանք։ Գցեցինք, գցեցինք, մի երկու հատ է երշիկ վերցնենք ու դուրս գանք։ Ահա։ Տեսնենք ինչ ենք վերցնում։ Անցած անգամ ինչ էի վերցրել, Նանիկը հավանեց, Արմ։ Ասեց համով են դրանք, ժարի տարածել, հում էլ։ Չէ, բեկոնը չէր, սենց երկար այդ բաներն էր։ Ախ, չեմ հիշում, հո, որ մեկն եմ վերցրել։ Էս տիպի մի բան էր, բայց որ մեկն էր, չեմ հիշում։ Այնքան որ արագ-արագ վերցրել էի։ Իրոք չեմ հիշում, գիտեք, չէ։ Դժվար է, երբ չես հիշում ինչ ես արագ վերցրել։ Չեմ հիշում, իրոք չեմ հիշում։ Ինչ ես վերցնում դու։ Ես ժամբոն կվերցնեմ, երեխեքը ժամբոն են ուտում։ Ժամբոնները այն կողմն են, չէ՞, կարծեմ, ճիշտ եմ։ Այստեղից, այս են։ Բայց սենց հաստերը չէ, սենց հաստերը չեն ուտում, չեն սիրում։ Այս այստեղ են։ Այսա նայենք արագ։ Այս սրանից մի հատ կվերցնենք, այս սենց, այս 8 հատանոց ժամբոնից, բայց քիչ սենց վատ էսի։ Էսի լավն է։ Մի հատ սենց ժամբոն։ Մեկ էլ փուլե վերցնենք, բանը, հավիկ, հավինը։ Հա, հետ գնամ մի քիչ։ Ահա։ Հա, մեկ էլ չիպս պետք է վերցնենք։ 4 հատանոց կա ու 6 հատանոց են, 6 հատանոցը մի հատ վերցնեմ ու գնանք։ Pardon, merci։ Հոպլա։ Ահա, այս 8 հատանոցից վերցնենք, համետ, ահա։ Էս էլ իրանց հավիկը ու գնացի։ Օ, Արմենը ստեղ։ Արմ, ես գիտեի այն կողմ ես գնացել։ Մտածեցի այն կողմում ես, всё, լավ, գնացինք, Արմ։ Արի փիսոյի ճաշն է վերցնենք, չիպսն էլ ու դուրս գանք, լավ։ Որ ժամանակ լինի, գանք կոֆե մոֆե խմենք։ Բան ունենք։ Հա, ունենք, լամաջոյի խմոր անեմ։ Միս աղանք։ Ինչպես նանքի սենց բաներ է, դե մի բան։ Չի ուզել։ Չի ուզել, երևի արդեն հավեսը հանել է։ Ոչինչ, ժամբոն եմ վերցրել, որ ուզենա ժամբոնով կսարքի։ Գնանք մենակ չիպս մի հատ նատյուրալ վերցնենք ու փիսիկներին երկու հատիկ ճաշիկ ու դուրս գանք, всё։ Նայեք, այս մայիսյան ծաղիկներն է։ Մայիսի 1-ին ստեղ ավանդույթ է, նվիրում են։ Տատիկներն են շատ գնում, կամ տատիկների համար են գնում։ Նենց անուշ հոտ ունի ժողովուրդ, բայց փիսիկներին շատ վտանգավոր է սա, որ ուտեն կարան սատկեն։ Ընդհանրապես վտանգավոր է, ինքը թունավոր ծաղիկ է պարզվում, ես չգիտեի։ Նայեք, սենց ծաղիկներ կա։ Հետաքրքիր ձևի գլուխներ են։ Թանկ էլ չեն։ 6.99։ Սրանք էլ են շատ գեղեցիկ։ Արմենին ուղարկեցի փիսիկների բաժին։ Պալմա։ Մեծ, երկար։ Էս ինչ է, թզի ծառ է, ժողովուրդ։ Նայեք, ինչքան մաչելի է, 39 եվրո թզի ծառ, խնդրեմ։ Արդեն պատրաստի, բերք տվող ծառ է։ Ստեղ էլ սիրուն ծաղիկներ կան։ Շատ սիրուն են։ Սրանք էլ են լավը։ Ես չեմ կարողանում ինձ թույլ տամ ծաղիկ առնեմ, բալկոնում հիմա էլ չեմ կարա դնեմ։ Օ, սրանք են շատ սիրուն։ Բալկոնում չեմ կարա դնեմ, ցավոք, թե չէ, այսենց կարելի էր, նայեք, ինչ սիրուն է։ Օ, լավ, էլի։ Սաղ էս փիսոն ա մեղավոր, էն մեծ փիսոն ա մեղավոր։ Կախելն էլ չեմ կարա, անհարմար ա կախելը։ Թե չէ, հաստատ կգնեի։ Էխ, էխ, էխ։ Սրանք էլ ա ուտում։ Սաղ իշտերնում եք ստեղ, իմ փիսիկը կուտի։ Էս սրանից էլ եմ ունեցել։ Այսենց սաղ կծում ա, չի ուտում, կծում ա ու այդ կծած տեղերը չորանում ա։ Գնացինք, լավ, Արմենին ուղարկել եմ ընդ, ես եկել եմ ստե ծաղիկ եմ նայում։ Հեսա, ասելու ա Սերինը ինչ եղավ։ Սերինը ուր կորեց։ Սի։ Ուր է իր ասում էի, չէ, ժողովուրդ, էս ասելու ա Սերինը ուր ա։ Ծաղիկներն էի նայում։ Օ, ուլալայ, ուլալայ, լալայ, լալայ։ Շատ է մեծ։ Չնայած էժան է, գիտես, չէ՞։ Իրանց կրոկետն է հենց, իրանք էս են ուտում։ Բայց շատ է մեծ։ Յո։ Չգիտեմ։ Չէ, էսի ուր դնեմ ես տունը։ Չեմ հիշում, մենակ էս տավարին իրանք ուտում էին։ Կհիշես դու։ Էս վերջի վերցրածը կարծեմ էս ենք վերցրել։ Հեսա, հիմա նայ, որ ձեռ եմ տալի։ Հա, հələ ձեռ տուր, մանր է հենց։ Չէ, հետի է։ Բայց էսի դե բեր սրա փոքրը վերցնենք, որովհետև չեմ հիշում, նավսակի մարդեց, որ չկերան, մնալու է մեր վրա։ Մենք պիտի ուտենք ուրեմն։ Ճաշեպենք։ Սրանք են լավ ուտում։ Այս ստիկոները մի քանի հատիկ սրանցից, սրանց կոնֆետիկներն ա։ Ինչ ես նայում։ Հունգերի սաներ չի։ Ասում եմ, ֆիզիկների հունգերի սաներն ա։ Լավ է, Արմեն։ Այ, պատկերացնում ես, ինչ որ տես բաներ է լիներ, էլի, փիսոյի հունքի սաներ։ Всё, քաշվել էինք մենք ասա ուրեմն։ Էսի պրոստը գլխի մաս երևի սաներ ես, մազիկները բարակի։ Մենք ունենք։ Մենք ունենք, սրանից էլ ունենք, հենց տոշնի սրանից։ Էլենը մեր մեծ փիսոյին է սանրում միշտ։ Կուճուրին սանրել պետք չի, կուճուրը միշտ սանրված է։ Իսկ մեծը փրչոտ է, մեծին մենակ Էլենն է տեր կայնում։ Մենք տեր չենք կայնում։ Եկեք հələ տեսնենք, այդ նույնի կուճուրը կա, բայց ոնց որ թե չկա։ Ոնց որ թե չկա։ Ուլա։ Ա։ Հեսա, հեթա։ Էսի է։ Էսի էր, չէ՞։ Այնտեղ որ տեսար։ Դե, հա։ Հա, դե վերցնենք։ Հա։ Всё, գնացինք, կան։ Հա, ձուկիկ։ Ձուկիկը, մուկիկը, մեր ձուկիկը Ես 2 վայրկյանում կքրքրի կփրցնեմ։ Չի խաղա հետը։ Այս մկան հետ կարող է խաղալ։ Ինձ զզվելի է։ Ոչ է։ Այսօր մեր Ճաշ վերցրի։ Ճաշ, օ, ճաշ չեմ վերցրել, տես, լավ հիշացրիր։ Ճաշ չեմ վերցրել։ Հեսա ճաշ էլ վերցնեմ ու գնանք։ Այս երիտասարդը ճաշի տեղը փակել է։ Բամ։ 3 հատ, մերսի։ Մեկ էլ մեր Լունան այսօր մտել էր տուալետ, եւ մեր տուալետի թուղթը Ճաշերը մի հատ նորմալ դիր։ Եւ մեր տուալետի թուղթ, թվում է, նորմալ չի։ Եւ մեր տուալետի թուղթը բուլոն, այսինքն սա քաշե, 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 քաշել էր ու թափել էր գետին։ Այդ վրի տակի մեջի եղածն է վերցրել էր, փախել էր զալ, Արմեն եկել ասում ա, արի նայ, տես ինչ արել։ Ինչ անեմ, քո աղջիկն ա։ Դրանից հետո էլ եկավ բաղնիք, ինքը բաժակ ունի բաղնիքում դրած, այդտեղից ա ջուր խմում, ինքը շատ մաքրամանիք փիսիկ ա։ Խմում պրծնում ա, հետո իրա թաթիկները մտցնում ա մեջը, լպստում ա, ու սես ցպնում ա աջ ու ձախ, մենակ տենակ ինչ ա անում։ Էսի լավ բան է, գիտես, հենց գրիլի վրա դնես, լավ տաքացնես, ստեյք սարքես։ Էս իմ գոգնոցն է, հələ դու կապի, քեզ ավելի կսազ է, գիտես։ Օ, ցույցը բերենք, էսի տղամարդու գոգնոց է։ Կնոջ գոգնոց, նայ, տղամարդու գոգնոց է։ Էսի հագնում ես ու էս սրանք սա վերցնում ես ու պատրաստում ես։ Իսկ էսի աղջկանն է, տոփ շեֆ։ Սիրուն գոգնոց է։ Բայց ես գոգնոց չեմ կապում։ Ես գոգնոց չեմ կապում։ Ու լավ։ Սա տախտակ է, լավ տախտակ է։ Այդ 20 եվրոյով որ առևտուր ես անում, հա, 24 եվրոյով ես գնում։ 20 եվրո առևտուր ես անում, 12 եվրոյով ես առնում։ Մենք 20, քանի հատ 20 եվրոների ենք առնում։ Որ ուզենանք կարանք հանգիստ էժանով առնենք։ Պրոստը պետք է իմանանք լավն է, թե չէ։ Գնացինք, լավ։ Գնանք, որ հասնենք երեխեքի եղածը սարքենք։ Կապրիսոն ես ուզում վերցնենք։ 12.99։ Հա? No, էդի ուրիշ բան է։ Էս է իրա գինը։ Դարի վերջ, ես չեմ կարա ծանր է։ Ես իմ քաշին է։ Ծանր է, ես չեմ կարա, արի դու վերջ։ Հետո Բա ինչ է ասում։ Էնի ուրիշ բան է, էնի իր հետ կապ չուներ։ Oui։ Այո։ Դա ընդհանրապես կապ չուներ կապլիքսոնի հետ։ Գնացինք, փոքր առևտուրն է, էլի։ Մենք ու փոքր առևտուրը ու Բա։ Վերջ, մենք վեշերը դասավորեցինք, մենք վեշերը դասավորեցինք։ Մենք էլ, հա։ Մենքը ծխեց։ Գիտես ինչ հիշեցի, որ Հետո մենքը տարավ կաշկեն դրեց տեղը, մոռացար։ Սայլակը կաշկաչ է։ Զգուշ արտահայտվիր։ Հա, ճիշտ է։ Ահա գինը հեռու էր։ Մենք ասեցի, հիշեցի Արբորկե, որ իրանց տան հեռախոսահամարին։ Չէ, Արմենի քեռի տղան իրանց տան հեռախոսահամարը մեր հեռախոսի մեջ գրանցել էր, գրվում էր, ուպս, գրվում էր մենք, հիշում ես? Որ զանգում էին, այն վաղ դե հələ տան հեռախոսահամարը։ Որ զանգում, մենքն ա զանգում։ Մենքն ա զանգում, հա, մենք էլի, մենք։ Լավ, բաներ կա կարոտում ես, որ առաջ եղել է։ Էսենց, գնանք տուն մոտ կոֆե խմենք, զմերկով։ Անպայման։ Անպայման։ Դա նույնիսկ չի քննարկվում։ Ու հետո անցնենք, դե մենք ինչ ենք անում։ Այսպես։ Հա, ժողովուրդ, մենք արդեն տունն ենք։ Ու պատրաստվում Այս բկլիկը չի համբերում, ասում եմ սպասի, համբերի։ Հիմա տենանք ձմերուկը դուր է գալիս է, թե չէ։ Ինքը ձմերուկի քթի մազա։ Մի քիչ անդուր հնչեց, բայց ներող եղեք։ Ուզում եմ ասել, որ շատ բծախնդիր է, էլի, ձմերուկի հարցում։ Հա։ Արտահայտվի մեջդ մի պահի։ Չեմ ասի։ Չեմ ասի, ասում եմ։ Ասա։ Համով ա, թե չէ։ Չեմ ասի։ Տերում եք, չէ, ժողովուրդ։ Հետո էլ ասում եք Արմենը լավն ա։ Լավն ա։ Լավն ա։ Հա, դե լավ ա։ Մալադեց մեր խանութին ուրեմն, չէ՞։ Ապրի մեր խանութը, չէ՞։ Հա, ժողովուրդ, կլուբնիկը լվացի դրեցի, ֆրանսիական կլուբնիկա, կոֆե խմենք, Նանիկը չէ, Էլենն ու Սամոն ինչ-որ տեղ գնացին, չիմացանք ուր, բայց գնացին, բայց ասեցին, որ մենք կվերադառնանք, կոֆեն խմենք, մի քիչ նստենք, հանգստանանք ու հետո կհանդիպենք հաջորդ վլոգում, որովհետև ինձ թվում ա, որ թե չէ այս վլոգը շատ երկար կստացվի, համ խանութի առևտուրը, համ էս կողմ, էն կողմը, համ Արմենի ձմերուկ ուտելը։ Մենակ, մենակ ուտում ա, մի հատ չի ասում, մի կտոր տամ փորձես։ Կփորձես։ Հիմա պետք է ասելուց հետո ես առաջարկում։ Սպաս, սպաս։ Կլուբնիկը արդեն ուտում։ Յա։ Համով կլուբնիկ ա։ Բայց ձմերուկ էր, կլուբնիկը չէ։ Չէ, բայց։ Բայց ձմերուկն էր։ Ձմերուկ չտվեց, զգացիք, բայց ես ձմերուկ էի ուզում։ Սոշնի էր։ Ասա, ինչ ես ուզում ասես։ Ասա, բայց ինչ ջրիկ ես։ Ասա։ Հիմա ինչ անեմ, ես էլ այդ ձևի եմ։ Ինք էլ ես պիտի քաշես։ Չէ, բայց ձմերուկը լավն է։ Հա, իրոք լավն է, խրթխրթան ա, քաղցր ա։ Եթե ապրում եք մոտակայքում, եկեք առեք, բայց կտրած է անպայման առեք, ժողովուրդ։ Կտրած առեք, որովհետև այն չկտրածը մարդ ես, կարող է լավը չլինի, քանի որ իրանք էլ մեծ են ձմերուկները, չարժի առնել տանել տուլ, հետո պարզվի, որ լավը չի։ Միշտ որ կտրում են, կտորով, նայում եմ, ընտրում եմ։ Հետ չեն կարում բերեն ձմերուկը։ Հա, կարես բե հետ տանես, բայց պատկերացնում ես, առնում ես, տանում ես այն նպատակով, որ պիտի կտրես, ընտանիքովդ նստես, ուտես, ու մեկ էլ հոպ, ու լավը չի։ Ավելի լավ չի կտրած առնես, տանես տուն։ Որ իմանաս հաստատ լավն է, որտեվ մի հատը 15 կիլո է, 18 կիլո է, մեծ են դրանք, լավ մեծ ձմերուկներ են։ Դրա համար չարժի չկտրածը առնել։ Հետո այդքան մեծը մեծ ընտանիքի համար։ Օրինակ մենք այդ մեծերը որ առնում ենք, հիմնականում ձմերուկի կեսը այդ հիմա աղբը, հիմնականում, որտեվ տունը չես լինում որ ուտես, մի օրում էլ ինչքան պիտի ուտես ձմերուկ, չէ՞։ Համաձայն ես։ Մտան ժողովուրդ, դե լավ, դե այս անգամ, այսքանով ավարտում ենք։ Ձեզ ինչպես միշտ ասում եմ, շնորհակալություն, որ դիտում եք, շնորհակալություն, որ բաժանորդագրվում եք։ Մնաք բարով։ Մնաք բարով։ Հա, մեկ էլ հələ գրեք, տնենք նկատում եք Արմենի փոփոխությունը, թե չէ։ Ես մի երկու ժամ հետո եմ նկատել։ Մալադեց քեզ։ Ամոթ քեզ։ Կսպասեմ կոմենտարիաներում ասեք նկատում եք փոփոխություն թե չէ։ Եթե հա, ի՞նչն է։ Դե ինչ, պաչիկ։ Էլի գլումնին ես ուզում։